Germanian și Hayot Cehaspanusian Chanashman Khntirem. Bart Hartse. Bart ayn armumov vor Germanian yeghel e Turkiayi dashnakits'e Hayot Cehaspanusian voghj entatskum. Bart e nayev ayn armumov vor Germaniayi zhamanakakits Germaniayi ghekavarnere michev vescheres voch mi khal chein zernarkum Hayot Cehaspanusian Chanashman ughutyamb. Բայց միաժամանակ գերմանական հասարակական լայն շրջանակները, մասնագետները տասնամյակներ շարունակ ոչ միայն խորապես ուսումնասիրել են ցեղասպանության քաղաքականությունը, այլ նաև ջանքեր չեն խնայել ճանաչման գործընթացը Գերմանիայում առաջ տանելու համար։ Այդ երախտավորներից են հայտնի մասնագետներ, պատմաբաններ, Տեսա Հովմանը եւ Ժիրայր Քոչարյանը, որոնք ղեկավարում են մի կենտրոն, որը հավաքել է բացառիկ նշանակության փաստավավերագրական նյութ նվիրված Հայոց ցեղասպանությանը եւ անհատներ, որոնք տասնամյակներ շարունակ Գերմանիայում բարձացրել են Հայոց ցեղասպանության ճանաչման եւ դատապարտման հարցը։ We stand here before the painting. Մենք կանգնած ենք Մարտիրոս Սարյանի հայտնի կտավի առջև, ուր պատկերված է Օսմանյան կայսրության մայրաքաղաք Կոստանդնապոլսի փողոցներից մեկում թափառական շների կռիվը։ Հետագայում, երբ Մարտիրոս Սարյանը ժամանում է Կոստանդնուպոլիս, նա այլևս չի հանդիպում այդ շներին։ Նկարչին մեկնաբանում են, թե այդ շներին տարել են մի կղզի, որտեղ նրանք ապրելու են առանց ջրի ու սննդի։ Այնտեղ շները ստիպված են եղել ոչնչանալ շատ դաժան պայմաններում, կրկին կռվել են միմյանց հետ և սնվել սատկած շների մսով։ Այս կտավը խորհրդանշում է, թե որքան դաժան կարող է լինել մարդը մարդու հանդեպ։ Մեծ հաշվով այն ցույց է տալիս, թե ինչպես ոչրագործները ցանկացել են փրկել սեփական կաշին առաջին համաշխարհային պատերազմի տարիներից հետո։ Նրանց ապաստան են տվել Գերմանիայի մայրաքաղաք Բեռլինում, որտեղ դեռ նոր էր ձևավորվում Գերմանական Հանրապետությունը։ Այդ մասին տեղյակ էին թե Գերմանիայի իշխանությունները, թե արտաքին քաղաքականության հարցերով զբաղվող պաշտոնյաները և թե թուրքական ոստիկանությունը։ Նրանք թաքնվում էին ուրիշի անվան տակ։ Դա իհարկե գաղտնիք չէր ոչ մեկի համար, քանի որ Թալյատ Փաշան օրինակ ճանապարհորդում էր Եվրոպայի տարածքում, մասնակցում քաղաքական մեծ նշանակություն ունեցող միջազգային հանդիպումներին, ծանոթանում բոլշևիկյան կուսակցության ներկայացուցիչների հետ եւ այլն եւ այլն։ Գերմանիայի մեծակցության խնդիրը հայոց ցեղասպանության իրականացման քաղաքականության ընթացքում բարդ եւ ես կասեի դեռևս լիովին չուսումնասիրված հարց է։ Սակայն արդեն այն նյութերը, որ մենք ունենք մեր ձեռքի տակ այսօր, հնարավորություն են տալիս պարզաբանելու հիմնական այն ուղղությունները, որով իրականացվեց Գերմանիայի մեխսակցության քաղաքականությունը հայոց ցեղասպանության ընթացքում։ Դրանցից առաջինը եւ ամենակարևորը հետեւյալն է. Գերմանիայի բարձրագույն եւ քաղաքացիական եւ ռազմական ղեկավարությունը արդեն 15 թվականի մայիս-հունիս ամիսներին ուներ բացահայտ տվյալներ, որ իրականացվում է հայ ժողովրդի ֆիզիկական բնաջնջում, սակայն ոչ մի քայլ չձեռնարկեց, որ կանգնեցնի այդ ոչրագործ քաղաքականությունը։ Բացի դրանից, գերմանական իշխանությունները երկրի ներսում Գերմանիայում ձեռնարկեցին մի շարք միջոցառումներ, որոնց նպատակն էր թաքցնել գերմանական հասարակական շրջանակներից ճշմարտությունը հայոց ցեղասպանության վերաբերյալ։ Եվ երրորդը, Գերմանիան ձեռնարկեց իր գործակալների միջոցով մի շարք քայլեր եվրոպական հիմնականում նեյտրալ երկրներում, օրինակ Շվեյցարիայում, որպեսի կասեցնի եվրոպական մամուլի կողմից հայոց ցեղասպանության մասին ճշմարտացի լուրերի տարածումը։ Եվ կա մի չորրորդ գործոնը նույնպես, որոշ գերմանական սպաներ ներգրաված են եղել Թեշկիլաթե Մասուսեի, այսինքն հատուկ ջոկատների հայասպան գործողությունների մեջ։ Սա է հիմնականում իմ կարծիքով մեղսակցության այն շրջանակը, որը հաստատվում է ներկայումս գոյություն ունեցող պատմական փաստերով։ Ի տարբերություն, ասենք, Ֆրանսիային, Անգլիային կամ Ամերիկային, ու նաև Ռուսաստանին,
կամ հետո սովետական միությանը Գերմանիան չեզոք երկիր չէր։ Գերմանիան հենց առաջի պատերազմի ընթացքում Թուրքիայի բարեկամներ, այդ բարեկամությունը գալիս է 1830-ական թվականներին, որ առաջի անգամը Մոլդքի անունով մի զորավար ուղարկեցին Թուրքիա, որպեսզի Օսմանյան բանակը վերակազմի եւ այլն։ Ուրեմն Գերմանիան հենց առաջի համաշխարհային պատերազմի ժամանակ դաշնակիցներ Թուրքիայի եւ ինչպես հիմա իրանք շատ անգամ էլ այդ օրերին շեշտում էին զինեղբայրը։ Ուրեմն Օսմանյան սուլթանության տարբեր քաղաքներում գերմանացիներն ունեին հյուպատոսարաններ, մի 15 քաղաքներում գուցե։ Եվ այդ հյուպատոսարանների պարտականություններ ինչ որ տեղի էր ունենում այդ օրվա, հիմա իհարկե շեշտում եմ ցեղասմանության օրոք, թե ինչ էր կատարվում, դա այդ զեկույցներն ուղարկում էին պոլիս եւ այնտեղից գալիս էր այդ զեկույցները ուղարկում էր Բերլին։ Ուրեմն Գերմանիայի այդ օրվա կայսերական պետությունը շատ լավ գիտեր, թե ինչ է կատարվում հայերի հետ։ Եվ հենց այդ փաստագրությունն այսօր գտնվում է արտաքին գործոց նախարարությունում, մի 50 հատորով գրքեր են, որը ինձ թվում է, որ ամենակարևորներն են։ Ուրեմն Գերմանիայի պետությունը շատ լավ գիտեր, թե ինչ է կատարվում այդ օրերին այդտեղ։ Դրանից հետո, պատերազմից հետո Գերմանիայի պետությունը օգնեց, որպեսզի երիտ թուրք ոչրագործները ապաստան գտնեն Բերլինում։ Եկել էին բոլորը Բերլին։ Եվ 1919-ին, երբ որ պոլիսում այդ հատուկ ատյանը տեղի ունեցավ, որպեսզի պատերազմի ոչրագործներին դատի տան ու դատն էլ իհարկե տեղի ունեցավ, ուրեմն Թալաթը եւ մյուսները ներկա չէին, բայց բացակարգով նրանք դատապարտվեցին մահվան։ As soon as Talat arrived in Berlin, the Ottoman Երբ Թալաթը վերադառնում է Բերլին, Օսմանյան կայսրության դեսպանը գնում է Գերմանիայի արտաքին գործերի նախարարություն եւ պահանջում Թալաթին ետ ուղարկել Թուրքիա, որտեղ էլ նա կտեսնի իր դատաստանը։ Սակայն գերմանական կառավարությունը երկու անգամ մերժում է այդ պահանջը, մեկնաբանելով, թե Թալիաթը Գերմանիայի հավատարիմ դաշնակիցն է եղել առաջին համաշխարհային պատերազմի տարիներին։ Ի վերջո, 1919 թվականի հուլիսի 5-ին Թալիաթին մահապատ ժեն դատապարտում հենց իր իսկ հայրենիքում, որպես հայոց ցեղասպանության հիմնական պատասխանատու։ Սակայն միայն 1920 թվականի մարտի 15-ին, երբ Սողոմոն Թելերյան անվամբ Բերլինաբնակ մի քաջ հայ երիտասարդ Բերլինի կենտրոնում կրակում է Թալիաթի վրա եւ սպանում նրան։ Դրա համար մի քանի ամիս անց երիտասարդին ձերբակալում են եւ կանգնեցնում դատարանի առջեւ, իսկ այնուհետեւ ազատ արձակում, մեկնաբանելով, թե որպես ցեղասպանությունից փրկված նա հոգեբանորեն շեղում է ստացել եւ պատասխանատու չէ իր արարքի համար։ Սա առաջին, սակայն ոչ վերջին դեպքն էր, երբ հայերը վրեժխնդիր էին լինում ցեղասպանության համար, քանի որ Բերլինն ուղակի դրախտ էր դարձել երիտասարդ թուրքերի համար, ովքեր շատ հանգիստ կարողանում էին թաքնվել այնտեղ։ Սպանությունների ալիքը շարունակվեց 1922 թվականին, երբ սպանվեց Ջեմալն ու Բահաեթին Շաքիրը, ով հայերի ցեղասպանության կազմակերպման հիմնական համակարգողներից մեկն էր եւ աշխատում էր Թեշկիլարի Իմաքսուսե կազմակերպությունում, որը պատասխանատու է հայերի հանդեպ իրականացված տեղահանման եւ ոչրագործության համար։ Գնդակահարվելուց հետո Թալիաթին, Ջեմալին եւ Բեհաեթին Շաքիրին թաղում են Բերլինում գտնվող մահմեդականների գերեզմանոցի թուրքերին հատկացված բաժնում։ Երկրորդ համաշխարհային պատերազմի ընթացքում Թալիաթի աճյունը տեղափոխվում է հայրենիք եւ թաղվում Ստամբուլի ազատության բլրի պատվավոր գերեզմանոցում։ Մինչդեռ մյուսների աճյունները մինչ օրս էլ Բերլինում են։ Ուրեմն Գերմանիայի պետությունը դեռ օգնում էր, որ ոչ թե մենակ այդ ոչրագործները փախնեն, այլ պատմության մեջ միակ դատը, որ տեղի ունեցավ, դա խանգարվեց մասամբ, որովհետև Գերմանիայի պետությունը այդ մարդկան չվերադարձրեց, թեպետև դատարանը անգամներ դահուզեց։ Դրանից հետո Գերմանիան, այսօր Գերմանիան, որ բացի որ տեխնիկապես, բարոյապես, ֆինանսապես, քաղաքական տեսակետով եւ բարոյական օգնություն է անում Թուրքիային, հենց Թուրքիայի ՆԱՏՕ-ի դաշնակիցն էլ է։ Արդեն գաղտնի չէ, որ Գերմանիան ինքն էր, որ ամեն ձևով օգնում է, որպեսզի Թուրքիան դառնա Եվրոմիության անդամ։
Now, with Turkey approaching Europe. Այժմ, երբ Թուրքիան ցանկանում է անդամակցել Եվրամիությանը, իսկ վերջինս էլ նրան ժողովրդավարացման, հայոց ցեղասպանության ճանաչման և ազգային փոքրամասնությունների իրավունքների ընդունման պահանջներ է ներկայացնում, տեսնում ենք, որ թուրքական արձագանքներն արդեն միանշանակ չեն. Տասնամյակների մեջ առաջին անգամ մենք ականատես դարձանք մի իրադարձության, երբ Բեռլինի թուրքական կազմակերպությունները բացահայտ նշեցին հայոց ցեղասպանությունը, իսկ ավելի ճիշտ, իրենց հայրենակից առաջնորդների սպանության փաստը։ Մարտի 15-ին, այսինքն այն օրը, երբ սպանվեց Թալիաթը, նույն վայրում հավաքվեցին թուրքական կազմակերպությունների ներկայացուցիչները և ձեռք-ձեռքի տված հիշատակի տուրք մատուցեցին։ Պետք է նշեմ նաև, որ գերմանական մամուլը բողոքել է այդ իրադարձության դեմ։ Գերմանիա ուրեմն կա ցեղասպանության ճանաչման հանձնախումբ, որը շատ լավ է աշխատում և ուզում եմ մեկ օրինակ ասեմ, թե ինչպես։ Մեկ էլ, որ մարդու իրավունքների պաշտպան կազմակերպությունները և ժուրնալիստներ և այլն շատ այս միջոցին լավ տեղյակ են և ամեն մի թրքական այդ կեղծի կսուտի դեմ լավ հակազդում են։ Օրինակ համար մարտ 15-ին Բեռլինի թուրք համայնքի ներկայացուցիչը մի խումբ մյուս ներկայացուցիչների հետ գնացել է և Թալաթ-Փաշի սպանված վայրը, իհարկե սխալ տեղ, իրենք գուցե տեղը չէին գիտի, ճիշտ չէին գիտի, կամ էլ թե չէ դիտմամբ են արել, ուրեմն նույն Հարդենբերգ շտրասեով մի 100-200 մետր ավելի հեռավորության վրա կա Շտայնպլաց անունով մի հրապարակ։ Այդ հրապարակի վրա կա երկու հուշակոթողներ, մեկը նվիրված Ստալինյան ցեղասպանության կամ ասենք զոհերի հիշատակին, մյուսը Հիտլերյան։ Ուրեմն սրանք գնացել են Հիտլերյան զոհերի հիշատակին, ծաղկեպսակը այդտեղ են դրել, ինչ որ շատ մեծ քննադատվեց հենց գերմանացիների կողմից։ Հիմա մեր նախագահ Տիգին դոկտոր Թեսա Հովմանը դրա դեմ դատ է բացել ու մենք այդ առիթները փորձում ենք լավ օգտվել, օրինակ համար դա առիթ է, որ այդ նախագահին դատի կանչելը և այդ բողոքագրի մեջ հետևյալն է ասվում, որ այս մարդը, Թալաթ-Փաշեն, ոճրագործ էր, մարդասպան էր, սա իրավունք չկա, որ կամ ընդհանրապես այդպեսի բան չպիտի տեղի ունենա, որ Հիտլերյան զոհերի հիշատակի հուշակոթողի վայրում ծաղկեպսակ դրվի հիշատակ այս մարդին և այդ բողոքագրում համեմատվել է Թալաթ-Փաշեն Հիմլերի և Հայդրիխի հետ։ Թուրքական հուրիետ ամսագիրը բոլոր թուրքերին կոչ է անում ոչ միայն հարգանքի տուրք մատուցել Թալիաթին և նրան ճանաչել որպես ազգային հերոսի ու մեծ հայրենասերի, այլև նման վերաբերմունք ունենալ նաև Ջեմալի և նրա գործընկեր Բեհաեթին Շաքիրի հանդեպ, ովքեր նույնպես մահապատժ են դատապարտվել Թուրքիայում։ Ինձ համար շատ ցավալի է ոչ միայն այն փաստը, որ ոճրագործները թաղված են իմ հայրենի Բեռլին քաղաքում, այլ նաև այն, որ հիշատակի տուրք է մատուցվում և հայտարարվում, թե նրանց շիրիմները պատվավոր են։ Բեռլինում թուրքական այդ գերեզմանոցի մուտքի մոտ երկու արձանագրություն կա, որտեղ գերմաներեն և թուրքերեն լեզուներով մեկնաբանված է, թե ինչ է տեղի ունեցել։ Թուրքերեն տարբերակում նշված է, թե այստեղ թաղված են բոլոր հարգարժան մարդիկ և նրանց գերեզմանաթմբերը պատվավոր են ու սուրբ, իսկ այնտեղ թաղվածների թվում են, ինչպես արդեն նշեցի, Ջեմալն ու Բահաեթին Շաքիրը։ 90-ամյակի արթիվ ընկերս հեռախոսեց Գերմանիայից և ինձ ասեց, որ Ժիրայր, ասեց, այստեղ փոթորիկ է տեղի ունենում, բոլոր թերթերը, հեռուստացույցը, ռադիոն և այլն 90-ամյակի կապակցությամբ խոսում էին ցեղասպանության մասին և շատ քննադատական հոդվածներ կար ուղված Գերմանիայի պետության դեմ։ Ուրեմն հետևյալն է, արդեն վստակիտեք CDU-CSU-ն մի նախագիծ էր ներկայացրել հայոց ցեղասպանության ճանաչման, թեպետև այդտեղ ցեղասպանության բառը չէր անվանված, ինչպես նաև դեպորտացիոն բառը,
Տրափոխարեն գերմանական բառը, եթե թարգմանենք հայերի, դառնում էր արտաքսում, երկրից վրընդել եւ այլն։ Ինչպես որ արդեն բոլորը գիտեն, դեպորտացիոնը չի նշանակում արտաքսում, որտեղ արտաքսելը կարող է այդ արտաքսվողը, որտեղ որ սիրտն ուզում է գնա, բայց դեպորտաց մարդը կամ անձը իրեն պարտադիր տանում են պատժավայրը։ Ուրեմն այդ ոչ մեկը չէր համապատասխանում, թեպետև տեքստը, որ մարդ կարդում էր, 100%-ով դա ցեղասպանություն էր եւ դեպորտացիոն էր։ Դրանով անդերց հիմիկվա կառավարության կուսակցությունը, SPD-ն եւ կանանչները դա գտան, որ շատ խիստ է։ Իրենք փորձեցին, որ դա ավելի մեղմացնել եւ ընդհանրապես այդ արդյունքը Բունդեստագում չխոսվի, մինչեւ Շրոդերը, Բունդեսկանցլերը գնա Թուրքիա եւ վերադառնա։ Ու գնաց Թուրքիա, վերադարձավ, արդեն բոլորս գիտենք, թե ինչ ասեց, ուրեմն ասեց, որ մենք ներողություն ենք խնդրում մեր մեղսակցության համար, բայց չխոսեց, չասեց, չդատապարտեց ցեղասպանություն, ընդհանրապես ցեղասպանության բառը չգործածվեց։ Հիմա հարաչիկաում պիտի դա լինի, այսինքն ցեղասպանության մասին պիտի խոսվի Բունդեստագում, բայց մենք գիտենք, որ ցեղասպանություն բառը չի գործածվելու, վստա նկատի ունեն իրենց ավանդական քաղաքական կապերը Թուրքիայի հետ եւ մեկ էլ որ Գերմանիայի հայ համայնքը շատ թույլ է եւ ոչ լավ կազմակերպած, մեկ էլ որ Գերմանիայում ապրում են 2.5-3 միլիոն թուրքեր, գուցե դա էլ կշիրք ունի։ Այս տարի հունիսին Գերմանիայի Բունդեստագը խորհրդարանը վերջապես ընդունեց մի փաստաթուղթ, որը շատ մեծ վերապահումներով կարելի է համարել Գերմանիայի կողմից հայոց ցեղասպանության ճանաչման փաստաթուղթ։ Այս փաստաթուղթը իրարամեջ գնահատականների արժանացավ հայաստանյան մամուլում, սակայն տեքստը չի հրապարակվել։ Ես կներկայացնեմ հեռուստադիտողներին այդ փաստաթղթի հիմնական կետերը։ Առաջին անգամ Հայաստանում։ Այստեղ իմ կարծիքով դրականը այն է, որ օգտագործված է հետևյալ արտահայտությունը, որ Օսմանյան կայսրության քաղաքականությունը հանգեցրել է, ես մեջբերում եմ, Անատոլիայի հայերի գրեթե ամբողջական բնաջնջմանը։ Փաստորեն սա ցեղասպանության բնորոշում է, սակայն միայն փաստաթղթի հիմնավորման մասում է, ոչ թե բանաձևի հիմնական տեքստում, որ մեկ անգամ օգտագործված է ցեղասպանություն բառը։ Սա նշանակում է, որ փաստաթղթի հեղինակները խուսափել են ամեն կերպ օգտագործել ցեղասպանություն բառը, որ այսպես ասած չնեղացնեն իրենց դաշնակցին Գերմանիային։ Այն էլ ցեղասպանությունը օգտագործված է ոչ թե գերմանական Բունդեստագի որակավորում Թուրքիայի քաղաքականության, այլ օգտագործված է հետևյալ արտահայտությունը։ Բազմաթիվ անկախ պատմաբաններ, պարլամենտներ եւ միջազգային կազմակերպություններ հայերի հալածանքները ու բնաջնջումը բնութագրում են որպես ցեղասպանություն։ Փաստորեն մենք տեսնում ենք, ինչ երկակի մոտեցում է ցույց տրված այս փաստաթղթի հեղինակների կողմից։ Կա նաև մեկ այլ կետ, որը իմ կարծիքով բավական, ոչ միայն բավական, այլ իսկապես մեծապես բացասական է։ Փաստորեն Գերմանիայի Բունդեստագի անդամները հավանություն են տալիս թուրքական իշխանությունների կողմից այն առաջարկին, որ ստեղծվի հայ եւ թուրք պատմաբաններից կազմված մի հանձնախումբ, որը պետք է ուսումնասիրի եղել է, թե չի եղել ցեղասպանություն։ Այս մոտեցումը նույնպես չափազանց նսեմացնում է այս փաստաթղթի նշանակությունը։ Բայց միաժամանակ փաստաթղթում կան մի շարք այլ կետեր, այլ մոտեցումներ, որոնք ցույց են տալիս, որ Գերմանիայի խորհրդարանը իսկապես որոշել է հնարավորինս ճնշում գործադրել Թուրքիայի վրա, որ նա ճանաչի պատմության իր
սև էջերը, հետևելով հենց Գերմանիայի օրինակին։ Շատ հաճախ հարց է տրվում, թե ինչու է թուրքերի համար այդքան դժվար ճանաչել հայոց ցեղասպանությունը։ Իմ կարծիքով հիմնական դժվարությունն ավելի շատ հոգեբանական է։ Թուրքերը հոգեբանորեն չեն ցանկանում իրենց ոչրագործ ճանաչել։ Թուրքերի համար Ջեմալը, Էնվերը եւ մյուսները պաշտամունքի առարկա իսկական հերոսներ են եղել, եւ հենց նրանց անունների հետ է կապված նոր Թուրքիայի, Թուրքիայի հանրապետության ստեղծումը։ Թուրքերը չեն ցանկանում հարցականի տակ դնել այդ մարդկանց հեղինակությունը եւ սեփական հանրապետության արմատները։ Ցեղասպանությունից մազապուրց հայերը հիմնականում Կոստանդնապոլսից են, որը 1922 թվականին Քեմալական ազգայնականների կողմից բռնի կերպով վերանվանվեց Ստամբուլ։ Մնացին մի երկրում, ուր ցեղասպանության մասին բոլոր փաստերը ժխտվում էին եւ այդ մարդիկ հնարավորություն չէին ստանում հաղորդակից դառնալ իրենց պատմությանը։ Այս երկրում ոչ միայն արգելվեց խոսել հայոց ցեղասպանության մասին, ոչ միայն այն տաբուի պես մի բան դարձավ, այլև թուրքական կառավարությունը եւ լրատվամիջոցները պետականորեն սկսեցին ակտիվ քարոզարշավ ծավալել, որով նրանք ողջ աշխարհին փորձում էին համոզել, թե հայոց ցեղասպանությունը հայերի երևակայության արդյունքն է, թե հայերը հնարել են դա եւ թուրքերին չպետք է մեղադրել։ Խնդիրն այն է, որ ցավալի է ոչ միայն հայոց ցեղասպանության փաստը, այլև այն, որ դրա գոյությունը ժխտվում է։ Ցեղասպանության տերմինաբանության մեջ դա կոչվում է երկրորդ սպանություն։ Թուրքերը հայոց ցեղասպանությունը ժխտում են արդեն 80 տարի, քանի որ առաջին տասնամյակում նրանք իրենց խորհրդարանում բազմաթիվ անկեղծ քննարկումներ են ունեցել այդ իրադարձության շուրջ եւ այն արդարացրել են։ Եթե հաջողվի մեզի մեկ օր, ես հույսով եմ, որ դա շատ շուտ, դա երկար չտևի ու շուտ լինի, եւ այն նկատի ենք առնում, որ նայեք մար մոտավորապես 450,000-ից 500,000 ֆրանսիա 30 տարի աշխատել են, քրտնաջան աշխատել են, մինչև Ֆրանսիայի պետությունը ցեղասպանությունը ընդունել է եւ դատապարտել է, ուրեմն նույն աշխատանքը պիտի կատարվի նաեւ Գերմանիայում, ու մենք չպիտի հուսահատվենք։ Ես կարծում եմ Գերմանիան մեծ Գերմանիայի ընդունում եւ դատապարտումը մեծ ազդեցություն կունենա։ Ընդհանրապես մեզի թվում է, որ Ամերիկան եւ Իսրայելը եւ Գերմանիան, այդ երեքից որևէ մեկը, որ ճանաչի եւ դատապարտի, այդ շատ մեծ քայլ կլինի ընդհանրապես հայոց ցեղասպանության խնդրի լուծմանը։ Գերմանիայի խորհրդարանի կողմից ընդունված բանաձևը կարելի է գնահատել որպես դրական միայն մեկ դեպքում, եթե մենք հաշվի առնենք եւ ընկալենք այն որպես հանգրվանային։ Իմ կարծիքով Գերմանիայի ժողովուրդը, պետությունը, խորհրդարանը դեռևս անելիքներ ունի հայոց ցեղասպանության ճանաչման գործընթացում։ Եվ այս առումով ես մեծապես կարևորում եմ, որ այս գործընթացը տեղափոխվի Գերմանիայի խորհրդարանի բարձրագույն ատյան Bundesrat, որտեղ ներկայացված են հիմնականում Գերմանիայի տարբեր երկրամասերի ներկայացուցիչները։ Եվ միայն նրա ընդունումից հետո եւ պետք է սպասել եւ հույս ունենալ, որ այս նոր բանաձևը կլինի ավելի վճռական եւ ավելի կտրուկ կդատապարտի թուրքական ցեղասպանության քաղաքականությունը։ Միայն դրանից հետո մենք կարող ենք համարել, որ Գերմանիան ճանաչել է եւ դատապարտել է հայոց ցեղասպանությունը։ Հարցի մյուս կողմը կա նաև։ Հայտնի է, որ 17 երկրներ, որոնք ճանաչել են հայոց ցեղասպանությունը, այդ 17 երկրներից միայն 3-ն են իրենց խորհրդարանների որոշումներին տվել օրենքի ուժ։ Այդ 3-ից Ֆրանսիան են, Արգենտինան է եւ Ուրուգվայն է։ Եվ հաշվի առնելով Գերմանիայի մեխսակցությունը հայոց ցեղասպանության քաղաքականության մեջ, պիտի սպասել եւ հույս ունենալ եւ պահանջել, որ Գերմանիան իր խորհրդարանի որոշումներին հաղորդի օրենքի ուժ։ Ես կարծում եմ, որ այսօրվա մեր հաղորդման ընթացքում ելույթ ունեցած դոկտոր Տեսա Հովմանը եւ դոկտոր Ժիրայր Քոչարյանը կլինեն այդ շարժման, այդ պահանջատիրական շարժման ղեկավարները, որոնք պետք է ճնշում գործադրեն գերմանական իշխանությունների վրա, որ հայոց ցեղասպանության ճանաչման
բանաձևերը ստանան օրենքի ուժ։ Հուլիսի 15-ին տեղի ունեցավ մտավորականության հավաք, որը նվիրված էր Արևմտյան Հայաստանի և Թուրքիայի ողջ տարածքում դեռևս շարունակվող մշակութային ցեղասպանության քաղաքականության դատապարտմանը։ Այդ խնդրի վերաբերյալ մենք այսօր զրուցելու ենք մեր հայտնի պատմաբաններից Վահան Մելիքյանի հետ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Առաջի հարցը, որ ես ձեզ ուզում եմ տամ, պարոն Մելիքյան, կապված է Արևմտյան Հայաստանի հետ։ Արևմտյան Հայաստանը որպես մեր ժողովրդի հայրենիքի մի զգալի մաս, որի տարածքի վրա հազարամյակներով մեր ժողովուրդը ստեղծել է իր մշակույթը։ Դուք որպես պատմաբան, որը երկար տարիներ ուսումնասիրել է Արևմտյան Հայաստանը, ինչպես կարող եք բնութագրել այդ երևույթը, Արևմտյան Հայաստանը։ Սիրով, Արևմտյան Հայաստանը կամ ինչպես 19-20-րդ դարի մեր մտավորականները, հատկապես Հովհաննես Թումանյանն էին նշում երկիրը, միշտ հուզում է և սրտատրոպ տրամադրություններ է առաջացնում յուրաքանչյուր հայի մեջ։ Այդ հարցին ես պետք է պատասխանեմ ոչ այնքան որպես պատմաբան, այլ հայոց երկրի մարդ քաղաքացի այսօրվա Հայաստանի, որը մանկուց ներծծվել է բազմակողմանիորեն այդ երևույթի երկրի Արևմտյան Հայաստանի բազմապիսի խնդիրներով, լինի դա մշակույթ, արվեստ, ճարտարապետություն, պատմության բազմապիսի խնդիրներ, ազատագրական շարժումներ, քաղաքական կուսակցությունների պատմություն, անգամ ազատագրական շարժման գործիչների կյանքի գործնեության ուսումնասիրությունը բերում է այն համոզման, որ մենք կորցրել ենք հսկայական մի արժեք և այնքան կարևոր չէ այստեղ տարածքի խնդիրը, մեր գենոֆոնդի ժառանգականության, մեր պատմական արժեքների շարունակականության գլխավոր արժեքը։ Այո, Արևմտյան Հայաստանը դա երկիր է և մեծագույն արժեք է, որը ոչնչացվել է թուրքական պետականության կողմից և շարունակում է դեռևս ոչնչացվել Արևմտյան Հայաստանի տարածքի վրա գտնվող մեր պատմական հուշարձանները, դեռևս շարունակվում է մշակութային ցեղասպանությունը։ Այս խնդիրներին ներնվիրված մտավորականների այն հավաքը, որի մասին ես խոսեցի, դիտենք տեսանյութը։ Բարեկամներ, ընդհանրապես մեր իրականության մեջ շատ քիչ է խոսվում մեր եկեղեցիները քանդելու ուղղության դրա մասին։ Հայոց հուշարձանները ընդհանրապես ոչ թե մեր, այլ ընդհանրապես հուշարձան քանդելու, հուշարձան ավերելու, դա մեծագույն հանցագործությունից մեկն է։ Եվ ոչ մեկը չի հաշվել, թե 1915 թվականից սկսած մինչև վերջերս որքան հուշարձան է քանդվել Թուրքիայում, Ադրբեջանում, Վրաստանում և այլ երկրներում։ Բայց այսօր մենք փաստորեն հիմնականում պետք է խոսենք Թուրքիայի տարածքում իրականացված հուշարձանների քանդման մասին, և ես սիրով խոսքը տալիս եմ
ցեղասպանության խնդիրների լավ, շատ լավ մասնագետ, պարոն Ռուբեն Սաֆրասյան, խնդրեմ, պարոն Սաֆրասյան. Մենք ականատեսենք վերջին տարիներին Հայաստանի Հանրապետության քաղաքականությանը, որը ուղղված է ցեղասպանության ճանաչմանը և դատապարտմանը։ Բայց մենք կարծում ենք, որ պետք է նաև հատուկ ուշադրություն դարձվեր մշակութային ցեղասպանությանը։ Այդ երևույթը շարունակվում է մինչև մեր օրերը։ Պետք է ասել, որ մշակութային ցեղասպանությունը որպես երևույթ, որպես ոչռագործություն, հանցագործություն մարդկության դեմ, արդեն 47 թվականին նշվել է և տեղեր ունենում նախապատրաստական աշխատանքը ցեղասպանության մասին հայտարարելի ստորագրման համար, սակայն ինչ-ինչ պատճառներով այդ կոնցեպտը, այդ հասկացողությունը դուրս մնաց 48 թվականի ցեղասպանության մասին կոնվենցիայից, սակայն երևույթը կա, գոյություն ունի և վերջին շրջանում մշակութային ցեղասպանությունը գտնվում է համաշխարհային հասարակության ուշադրության կենտրոնում և ընկալվում է որպես ցեղասպանության երրորդ ձևը։ Առաջին ձևը դա ֆիզիկական ցեղասպանությունն է, երկրորդ ձևը բիոլոգիական ցեղասպանությունն է և երրորդը մշակութային ցեղասպանությունն է։ Մշակութային ցեղասպանություն հասկացությունը ընդհանրապես շոշափվեց ցեղասպանությունների կանխարգելման 48 թվականի կոնվենցիայի ընդունման ժամանակ։ Այդ հարցը քննարկվեց, սակայն առանձին կետով այն չմտավ կոնվենցիայի տեքստի մեջ ցավոք սրտի։ Բայց այդ հասկացությունը գոյություն ուներ, ասենք, գիտական պրակտիկայում ցեղասպանագետների ուսումնասիրման ուշադրության ներքո էր գտնվում և պետք է ասել, որ այս տասնամյակները, որ անցել են այդ կոնվենցիայի ընդունումից հետո, բավականին որոշակիացել է այդ մշակութային ցեղասպանության հասկացության սահմանումը։ Այն ժամանակ վեճերը գնում էին սահմանման մասին, որտեղ գտնում էին մասնագետները, որ դժվար կլինի սահմանել սա ցեղասպանություն է, թե ուղղակի ասենք մշակութային ինտեգրացում։ Եվ հատկապես Ամերիկայի Միացյալ Նահանգներն էին դեմ լինում միշտ այդպիսի քննարկումների ժամանակ, որովհետև դուք գիտեք իրենց մշակութային էքսպանսիան ինչ չափերի է հասել, բայց հիմա պետք է ասեմ, որ և միջազգային ագետների, իրավաբանների և ցեղասպանագետների, մասնագետների շրջանակում մշակութային ցեղասպանություն հասկացությունը արդեն այսպես ընդունված տերմին է և խոսքը գնում է նրա մասին, որպեսզի արդեն ցեղասպանության վերաբերող տեքստերի մեջ նույնիսկ ընդգրկվի դա, ինչու, որովհետև իսկապես մշակույթը դա այն կարևոր հիմնադրույթներից մեկն է, որը բնորոշում է այս կամ այն ազգը։ Եթե չկա մշակույթ, ուրեմն ազգը կորչում է դա, որակապես մեկ այլ բան է դառնում, մեկ այլ էթնոս եւ այլն։ Ուրեմն հիմա ինչ վերաբերում է հայոց ցեղասպանությանը, ապա իսկապես հայոց ցեղասպանությունը ոչ միայն առաջինն էր ցեղասպանությունների շարքում 20-րդ դարի, այլ նաև ունիկալ է, բացառիկ է հետևյալի պատճառով, որ հայերը բնաջնջվեցին իրենց բնորանում և կորցրեցին փաստորեն հայրենիք և մշակույթ։ Ամբողջ մեր արևմտյան Հայաստանի մշակույթը փաստորեն ջախջախվեց, ոչնչացվեց, ծրագրավորված ձևով։ Երբ մենք դիտում ենք ցեղասպանությունը, և դա պետք է այդպես լինի, դիտում ենք որպես հանցագործություն, հա, միջազգային ծանրագույն հանցագործություն, ոչիր պետական հանցագործություն, ուրեմն ցանկացած նույնիսկ ամենապրիմիտիվ հանցագործությունը բաղկացած է հետևյալ փուլերից, չէ՞, մտահղացում, իրականացում և հանցագործության հետքերի թաքցնելը, փորձեր թաքցնել, ժխտել այդ կատարած հանցագործությունը, ուրեմն եթե այս պրիմիտիվ սխեման մենք վերցնենք, մենք տեսնում ենք, որ մշակութային ջարդը, որը տեղի ունեցավ 15 թվականին և որը շարունակվում է առ այսօր, դա լրիվ տեղավորվում է այդ սխեմայի մեջ։ Պարոն Մելիքյան, վերջերս դուք վերադարձել եք Արևմտյան Հայաստանից։ Շատ հետաքրքիր է ծանոթանալ ձեր տպավորությունների հետ։ Չէ՞ որ դուք պատմաբան եք, այդ ամենը դուք ուսումնասիրել եք տարիներ շարունակ աղբյուրներով, սկզբնաղբյուրներով, իսկ հիմա ձեզ հնարավորություն էր տրվել
տեսնելով ձեր աչքերով, ինչպիսին էին ձեր տպավորությունները։ Իսկապես դա երազային ճամփորդություն էր։ Պետք է ասեմ, որ դա սովորական տուրիզմ չի, որ բնորոշ է ամբողջ աշխարհում տուրիստական այդ կազմակերպությունների շարժմանը։ Բացառիկ է հայ ժողովուրդը այս առումով, քանի որ լինում է մի երկրում, որը տվել է գլխավոր մշակութային նյութական արժեքները և այժմ կորսված է։ Սպասված ճամփորդություններ և այնպիսի անբացատրելի տպավորություններ են մարդուն համակում, որ երկար ժամանակ է դեռևս պետք, որպեսզի լիովին գիտակցի Մարսի ամենը տեսածը և նոր մտորումների, եզրահանգումների հանգի։ Առաջին տպավորությունը այն է, որ կորցրել ենք շատ մեծ երկիր, օրերով, ժամերով գնում ես մի երկրով և տարածությունները չեն վերջանում, օրական անցնում էինք մոտավորապես 600-ից 700 կիլոմետր ճանապարհ, և միանգամից ուզում եմ ասել, որ Հայաստան վերադառնալով Ջավախքի սահմանից մինչև Երևան շատ կարճ և հեշտ թվաց մեզ։ Ուզում եմ կրկնել, որ աշխարհագրական առումով դա մեր երկիրն է, այնտեղ մենք մեզ օտար չենք զգում, նույն լեռներն են, նույն սարահարթերը, նույն դաշտավայրերը, բայց հսկայական մասշտաբներ ունեցող, գեղատեսիլ, էլ չեմ խոսում Վանալճի մասին, որը հիացնում է իր գեղեցկությամբ։ Արևմտյան Հայաստանում այն, ինչ որ մենք տեսանք 5 օրվա ընթացքում, պահպանվել են հայկական ճարտարապետության ընդամենը մի քանի նմուշներ, պահպանվել հարաբերական իմաստով, այսինքն գոնե կանգուն են դրանց խարխլված բեկորները, հատվածները։ Նախ եւ առաջ դա Անին է, որը տեսնում ենք նաև Հայաստանի Հանրապետության սահմանից, այնուհետև սահմանային հատվածի մոտ հեռվից տեսանք Մրենի նշանավոր եկեղեցին, 4-ից 5-րդ դարի հայկական ճարտարապետության գլուխգործոցներից մեկը։ Վանում ականատես եղանք Արարատյան թագավորության Ուրարտուի մայրաքաղաք Տուշպայի միջնաբերդի ավերակներին, եղանք Վանի թանգարանում, որ շատ հետաքրքիր էր, այստեղ պահպանվել են բազմաթիվ ուրարտական սեպագիր արձանագրություններ։ Ես այդ հարցի մասնագետը չեմ իհարկե, բայց ինձ թվում է, որ դրանք առայժմ վերծանված չեն և մասնագետների համար մեծ հետաքրքրություն են ներկայացնում։ Շատ ուշագրավ էր Վանի թանգարանում ցեղասպանության դահլիճի գոյությունը, որը հենց Ուրարտուի հարևանությամբ, կարծես երկրորդ գլխավոր թեման, իշխում էր այդ թանգարանում, այնտեղ ներկայացված են իբր հայկական, հայերի կողմից թուրքական ցեղասպանության զոհերի մնացորդներ, կմախքներ, գանգեր և այլն, կար բավականին հարուստ գրականություն, փաստաթղթերի, նյութերի ժողովածուներ, հրապարակված ոչ միայն թուրքերեն, այլև աշխարհի տարբեր լեզուներով։ Հայերեն կային։ Հայերեն չկային։ Պարզ է, որտեղ հիմնավորվում է ճակերտավոր, կեղծվում է ցեղասպանության պատմությունը և ներկայացվում բոլորովին հակառակ իրողություն։ Պետք է ասեմ նաև, որ այնտեղ Անիի մոտ, Իգդիրի և Էրզրումի մոտ կառուցվել են թուրքական ցեղասպանությանը, թուրքական զոհերին նվիրված հուշարձաններ։ Կներեք ձեզ ընդհատեմ, ցեղասպանագիտության մեջ, գիտության այն ճյուղի, որը ուսումնասիրում է ցեղասպանությունները, ընդունված է բնութագրել ցեղասպանության ուրացման և կեղծիքի քաղաքականությունը որպես ցեղասպանության շարունակման քաղաքականություն։ Փաստորեն ցեղասպանությունը շարունակվում է։ Այսօրվա հավաքը վերաբերում է Թուրքիայում մշակույթի շարունակվող ջարդին։ Դա վերաբերում է անշուշտ հայկական ճարտարապետության հետքերը, դա միայն եկեղեցիներ և վանքեր չեն, սակայն ինչ որ հայկական է, դա ոչնչացնում են։ Գերեզմաններն են դրա մեջ, կամուրջների ճակատներին եղած հայկական գրություններն են, բերդեր, որ գրություններ ունեն, դրանք հեռացնում են, բայց անշուշտ սիմբոլը եկեղեցին է, վանքն է, մատուրն է, որ հողի են հավասարեցնում։ Սա իհարկե 1918-19-ից հաջորդող տարիների, այսինքն ցեղասպանությունից անպատիժ մնացած Թուրքիայի քաղաքականությունն է, պիտի ասեմ ցավոք ճակերտների մեջ տրամաբանական քաղաքականությունը։ Նա ոչնչացրել է մի ժողովրդին և աշխարհը լռել է, ուրեմն ինքը օգտվում է առիթից, որ այդ ժողովրդի հազարամյակների հետքերը ոչնչացնի, որ վաղը միսօր ինչ-որ մարդիկ չլինեն, ասեն, բա այս եկեղեցիները, բա այս մարդիկ ուր գնացին։ Ուրեմն
այս ջարդը շարունակվում է, այս ջարդը շարունակվում է, եւ պիտի ասեմ, որ շատ մեծ տոկոս հայկական հուշարձաններ արդեն հողի են հավասարվել։ Մենք տարիների ընթացքում կարողացել ենք ինչ-որ մի փշրանքներ, որպես պատկեր, որպես ինչպես ասած, արխիվային դոկումենտներ հավաքենք, պահպանենք եւ ծառայեցնենք որպես փաստ։ Այն ժողովուրդը, որ չի ճանաչում ցեղասպանությունը, ոչնչացնում է այդ ցեղի, այդ ժողովրդի մշակույթը։ Այսօր Թուրքիայում, ինքը Թուրքիայում մեծ ներքին փոթորիկ կա։ Կան ուժեր, որ շատ հակառակում են, բայց սա հուսահատ մի հատ պատերազմ է, որտեղ աշխարհը գնալով ինչ եւ ինչ պատճառներով, ուզում ասեմ, էլի ինչ եւ ինչ պատճառներով ճանաչում է հայոց ցեղասպանությունը եւ Թուրքիային կանգնացնում է նոր դրության առջեւ։ Դրան զուգահեռ Թուրքիայի ճանաչողությունը ինձ համար, մեզ համար, մտավորականների համար, բազմաթիվ կազմակերպությունների համար բավարար չեն։ Դրա փոխհատուցումը պետք է։ Մարդիկ չեն կարող այդպիսի մի հատ մշակույթի սպանդից անպատիժ դուրս գալ։ Պետություններ, որոնք դարեր շարունակում են եւ այսօր էլ ավել։ Առաջին լուրջ տպավորությունը իհարկե Անիում էր։ Վերջին տարիների բազմաթիվ ճամփորդական խմբերի, Հայաստանից մեկնած խմբերի նկարահանումները, տեսաժապավենները եւ ֆոտոլուսանկարներից իհարկե մեզ բոլորիս հայտնի են այդ ամենը։ Սակայն այնտեղ սեփական աչքով տեսնում ես, թե իսկապես այդ վերականգնողական, այսպես կոչված աշխատանքները ինչ հունով են տարվում։ Նախ պետք է ասեմ, որ մասնագիտական առումով, ճարտարապետական առումով դրանք շատ ցածր մակարդակի վրա են։ Նույնիսկ ոչ մասնագետը անզեն աչքով կարող է տեսնել, թե ասենք Սմբատաշեն Պարիսպների վրա այդ շախմատաձև զարդը, որ արվել է հայ ճարտարապետների կողմից, ինչպես ձևափոխված եւ այլանդակված շարունակվում է Սելջուկյան ոճով, անգամ ոչ Սելջուկյան, այլ խիստ անճաշակ եւ ոչ կարեւոր եղել է, որ միայն հայկական ոճը չլինի հավանականը իրենց համար։ Այո, հենց մուտքի մոտ շեշտվում է Անիի խորհրդանիշ այն հովազի կողքին անմիջապես արևանությամբ, իբր Սելջուկյան մի արձանագրություն էր հայտնաբերվել եւ ուղիղ դիմացի պատին տուրիստների հանդիսատեսի համար կարծես ցուցադրվում էր որպես Սելջուկյան ճարտարապետության գոտու։ Ես սրանից մի 15 տարի առաջ կարդացել եմ թուրք այսպես կոչված ճակերտներով պատմաբան Քրզաօղլու աշխատանքը Անիի մասին, որտեղ ինքը Անի անվանումը փորձում է բացատրել Ana բառով, թուրքերեն մայր է նշանակում, Ana, Ana, Ana ձևն էլ կա թուրքերենում և Անի, ուրեմն նրա, ասպես ասած, մեկնաբանությամբ դա թուրքական քաղաք է, թուրքերեն բառ է, որը մայր բառից է առաջացել։ Պետք է ասեմ, որ ըստ Նիկողայոս Ադոնցի, Անի բառը բացատրվում է Անյա, Անանյա հայկական հնագույն ցեղայինության անունից։ Կա նաև տեսակետ, որ Անի անվանումը գալիս է Անահիտ Աստվածուհու պաշտամունքից, Անահիտի անունից, այնպես որ թուրքերը այստեղ դարձյալ վերցնում են գիտական նույնիսկ այդ վարկածը, մայր Աստվածուհու վարկածը յուրացնում են, դարձնում են թուրքական, այո, իրենց սեփական վարկածը։ Դա շատ տարածված իրենց կողմից հնարք է։ Ես մի հարց եմ ձեզ ուզում տալ որպես ականատեսի։ Թուրքական մամուլից հայտնի է, որ այդ վերականգնողական աշխատանքները կատարում է Միկին պրոֆեսոր, որը Գորշ Գայլերի կուսակցության անդամ է, եւ ամբողջ աշխատանքները, որ այնտեղ կատարվում են, նա տրամադրել է այդ Գորշ Գայլերի հետ կապված շինարարական ձեռնարկություններին, դա փաստորեն մի մաֆիա է այնտեղ աշխատում, դրա հետքերը երևում են, այսպես ասած, անզեն աչքով, որ այստեղ փաստորեն տեղի է ունենում ոչ միայն թուրքական սովորական, այսպես ասած, կեղծիքի քաղաքականության իրականացում, այլ այդ թունդ ամենա պանթուրքիստական ուղղվածության քաղաքական ուժերն են մասնակցում այդ ամբողջ գործընթացին։ Շատ հետաքրքիր հարց է, իհարկե անզեն աչքով ոչ մասնագետները դա չեն նկատի, բայց այդ ձեր դիտարկումը եւ այդ փաստը շատ հետաքրքիր է, դա իրապես նկատվում է այն հարցում, որ հայկական ճարտարապետական հուշարձանները, անգամ Շադադյանների ժամանակ Անիում կառուցված քրդական որոշ հուշարձաններ,
յուրացվում են եւ վերագրվում են սելջուկներին։ Օրինակ նշանավոր Մանուչեի մսկիթը, որ կառուցել է Շադադյան ամիրաներից Մանուչեն, որի մայրը հայտնի է ծագումով հայ էր, Մանուչեի մսկիթը համարվում է թուրքական սելջուկյան ճարտարապետության առաջին հուշարձանը Փոքր Ասիայում եւ Մերձավոր Արևելքում։ Եվ դա շատ լայնորեն այնտեղ այդ աֆիշվում էր, պրոպագանդվում էր։ Այնինչ Մանուչեի մսկիթը հայտնի է, որ հայկական մաքսատ ուներ, Մետաքսի ճանապարհի այդ գլխավոր առևտրական ճանապարհի հենակետերից մեկը։ Մասնագետները, անգամ ոչ հայ, եվրոպացի մասնագետները, որ մեր զուգահեռ շրջում էին անում, նրանք անգամ զգում են, որ հասկանում են, որ դա հայկական ճարտարապետություն է, անգամ այդ պայտաձև իբր թուրքական սելջուկյան կամարը նրանք ընկալում են որպես հայկական։ Այսօր արդեն հիմնավորված է Նիկողայոս Մարի տեսակետը, որ միջև արաբական արշավանքները Հայաստան պայտաձև կամարը գոյություն է ունեցել արևմտյան Հայաստանում, եւ դա հայերի միջոցով է անցել արաբներին, եւ այդտեղից էլ ամբողջ եվրոպական քաղաքակրթության մեջ է տարածվել։ Այս առումով իհարկե Գորշ Գայլերի պանթուրքիզմի այդ ծրագիրը իրականացվում է։ Դա առավելապես նկատվում էր Ախթամարում։ Այսօր Ախթամարի եկեղեցին վերականգնվում է թուրքական իշխանությունների կողմից, այնտեղ մեզ հասած տեղեկությունների համաձայն երևի այդ գործը վերահսկում է ՅՈՒՆԵՍԿՕ-ն։ Անգամ հրավիրվել է Հայաստանի Հանրապետությունից մասնագետ, սակայն վերջին ժամանակներս այդ առաջարկը նույնպես ձախողվել է, մերժվել է։ Ես իհարկե ուզում եմ ասել, որ երիտասարդ տարիներին եւս հետաքրքրվում էի, սիրով հետաքրքրվում էի հայկական ճարտարապետությամբ, եւ իմ մեջ տպավորվել էր, որ Ախթամարի Սուրբ Խաչ եկեղեցու վրա Գագիկ առաջինի նշանավոր այդ բարձրաքանդակի կողքին զուգահեռ կար նաեւ Հիսուս Քրիստոսի նշանավոր բարձրաքանդակը. Ես եմ լույսը աշխարհի այդ նշանավոր խորագրով։ Ճիշտ է, հուշարձանը փակված էր, շղթայված էր, կարելի է ասել, եւ այն խղճուկ նկարահանումները, որ ես մի կերպ կատարեցի, ինձ վստահություն չեն ներշնչում, վստահ կերպով ասել, որ այդ Հիսուս Քրիստոսի բարձրաքանդակը այսօր չկա, սակայն տանը եւս մեկ անգամ վերադիտելով տեսա ժապավենը, ես համոզվեցի, որ Գագիկ առաջինի Մանրակերտի կողքին այսօր բացակայում է, ուղղակի մաքրված է ամբողջապես Քրիստոսի բարձրաքանդակը։ Եվ ես խնդրում եմ եւ պահանջում եմ նույնիսկ, որ մասնագետները անպայման այս հարցի վրա ուշադրություն դարձնեն, որտեւ ինձ թվում է, միջև բոլորովին վերջերս այդ մասին մեր արվեստագետներին, պատմաբաններին հայտնի չէ այդ փաստը։ Եվ ուզում եմ եւս մի բան ավելացնել, շատ ուշագրավ է, որ Ախթամարի այդ տուրիստական հուշափեղկի վրա անգլերեն եւ թուրքերեն լեզվով գրված է, որ իհարկե դա Վասպուրականի հայկական թագավորության դա գրված է։ Այո, ճարտարապետ Մանուելի կողմից կառուցված հուշարձան է, սակայն մի վերապահում կա այնտեղ շատ կարևոր, որ Ախթամարի նշանավոր եկեղեցին, որը համարվում է աշխարհի 8 հրաշալիքներից մեկը, համարվում է քրիստոնեական եւ մահմեդական մշակույթների սինթեզի արդյունք։ Այսինքն ես մտավախություն ունեմ, որ այս նոր թարմ վերականգնողական աշխատանքներից հետո այնտեղ կավելացվեն դարձյալ սելջուկյան մահմեդական ինչ-որ տարեր։ Իմ կարծիքով այնինչ որ դուք պատմեցիք կարելի է բնութագրել որպես մշակութային ցեղասպանության նոր փուլ Թուրքիայում։ Եթե մինչև այդ նրանք ուղակի ոչնչացրել են հայկական ճարտարապետական կոթողները, օգտագործել են այլ նպատակով մեր եկեղեցիները եւ վանքերը, այդ թվում նաեւ որպես մսկիթներ են օգտագործել, որ շատ են դեպքերը, որ որպես կաֆեներ, ռեստորաններ են օգտագործվում, գոմեր եւ հիմա արդեն նրանք այսպես կոչված վերականգնման պատրանք ստեղծելով փաստորեն շարունակում են իրենց յուրացման քաղաքականությունը։ Ժամանակակից արևմտյան գիտությունը այս երևույթը բնութագրում է որպես մշակութային կանիբալիզմ, մշակութային մարդակերություն։ Փաստորեն մեր աչքերի առջև օգտագործելով ՅՈՒՆԵՍԿՕ-ի միջոցները նրանք շարունակում են իրենց քաղաքականությունը։ Ես ուղղակի այստեղ ուզում եմ մի քանի փաստեր հրապարակել։ ՅՈՒՆԵՍԿՕ-ն 1974 թվականին դեռևս կատարել էր մի ուսումնասիրություն
եւ պարզել էր, որ ցեղասպանությունից հետո Թուրքիայի տարածքում պահպանվել էր 913 հայկական վանք եւ եկեղեցի։ 74 թվին այդ 913 հայկական վանքից եւ եկեղեցուց 464-ը արդեն լիովին ոչնչացված են եղել։ 252-ը եղել են փլատակ վիճակում։ Եվ 197-ին անհրաժեշտ է եղել շտապ վերականգնողական աշխատանքներ։ Եթե անդրադառնանք հայկական աղբյուրներին, ապա 1914 թվականին Օսմանյան Թուրքիայի տարածքում, ողջ տարածքում եւ Արևմտյան Հայաստանում եւ այլ վայրերում կար մոտավորապես 210 հայկական վանք, 1639 եկեղեցի, 700 մատուռ, այսինքն ընդամենը 2549 առաքելական սրբարաններ։ Հայ կաթոլիկները ունեին մոտ 500 եկեղեցի, իսկ հայ բողոքականները 436-ից ավելի եկեղեցի եւ ժողովարան։ Փաստորեն ինչ է ստացվում, ստացվում է, որ միջև ցեղասպանությունը հայ ժողովուրդը ստեղծել էր 3500 մոտավորապես սրբարաններ Արևմտյան Հայաստանի եւ Թուրքիայի տարածքում, որոնցից ցեղասպանությունից հետո պահպանվել էր ընդամենը մոտավորապես 1900-ից։ Մենք տեսնում ենք, որ այս մի քանի տասնյակ տարվա ընթացքում մեր ժողովուրդը կորցրեց ոչ միայն տարածքը, այլ կորցրեց նաև դարեր շարունակ, հազարամյակներ շարունակ այդ տարածքի վրա իր ստեղծագործ աշխատանքի արդյունքները։ Մեծագույն կորուստ էր սա մեզ համար, եւ դրա համար ես համարում եմ, որ մեր սերունդի, մեր մտավորականության հոգու պարտքն է հնարավորինս համախմբվել եւ ձայն բարձրացնել միջազգային աճաններում, որպես Հայաստանի ինքնիշխան պետություն Սփյուռքի հետ համատեղ կանգնեցնելու համար, դեռևս փրկելու համար այն, ինչ որ կա։ Եվ որքան է զարմանալի է, քրդերը, իսկ Արևմտյան Հայաստանի հիմնական բնակչությունը քրդերն են կազմում, ապրում են այդ 18-19-րդ դարերում կառուցված հայկական բնակելիտներում առանց որևէ փոփոխություն կատարելու։ Նույն դռներով, նույն պատուհաններով տեսնում ենք այն նույն շինությունները, ինչ եղել են 19-րդ դարում։ Գիտեք, ինձ մոտ ինչ տպավորություն է ստեղծվել, որ ցեղասպանությունը թուրքերը իրականացրեցին հիմնականում տարածքին տիրանալու համար։ Բայց այս տասնամյակների ընթացքում իմ կարծիքով նրանք ինչ կաներ, որ ոչնչացրեցին ազգաբնակչությանը, ինչքան փորձում են շարունակել ոչնչացնել մշակութային կոթողները մեր ժողովրդի ստեղծած, նրանք չեն կարողացել յուրացնել այդ տարածքները։ Այո, այն մեծագույն ոչրագործությունը, որ նրանք իրականացրին, փաստորեն դրա արդյունքներից նրանք չեն կարողացել օգտվել։ Գլխավոր գործոնը ներողություն իհարկե քրդական գործոնն է։ Ես ձեզ հետ համաձայն եմ, քրդերի գործոնը շատ կարևոր է, բայց մյուս կողմից կարծում եմ, որ թուրքական պետականությունը այս տասնամյակների ընթացքում չկարողացավ Արևմտյան Հայաստանը ինտեգրել, դարձնել Թուրքիայի մի մաս, այնպես ինչպես որ իրենք նախատեսում էին համենայն դեպս երիտ թուրքերի պարագրումները։ Եվ սա ինձ հույս է ներշնչում, որ կգա մի ժամանակ, որ այս երևույթը ակնհայտ կդառնա աշխարհին, որ Արևմտյան Հայաստանը դա Թուրքիա չի, դա այլ երևույթ է, եւ դա ճանապարհ կբացի, որ Արևմտյան Հայաստանը եւ Արևելյան Հայաստանը միանան եւ դառնան մեկ Հայաստան։ Այո, դա Թուրքիա չի եւ ոչ էլ Քրդստան է։ Բազմաթիվ հանդիպումները վկայում են, որ քրդերը շատ լավ գիտեն ամբողջ այս վերջին գոնե 150 տարվա պատմությունը, վստահ են, որ սա իրենց երկիրը չի, որ հայերը անպայման գոնե այդ սահմանամերձ գոտին, Կարսի մարզ, Արդահան եւ այլն վերադառնալու են։ Նույնիսկ տարօրինակ զավեշտական հարցեր էին տալիս, թե կարող է մի քանի օրից գաք ձեր տունը վերցնեք։
Եվ ես հույս ունեմ, որ այն մտավորականության հավաքի ընթացքում հնչած մտքերը, այսօր մեր քննարկման արդյունքները արդյունք կունենան վերջիվերջո։ Իսկ արդյունքը իմ կարծիքով պիտի լինի հետևյալը, որ Հայաստանը որպես ինքնիշխան պետություն, որպես ողջ հայության շահերի պաշտպան պետություն այս խնդիրը դնի միջազգային ատյաններում, եւ ես հույս ունեմ, որ Եվրոպան արդեն այն Եվրոպան չի, որը անտարբերության մատնեց հայոց ցեղասպանությունը։ Ես հույս ունեմ, որ այն համամարտկային բարոյական վեհ արժեքները, որի մասին խոսվում է հարյուրամյակներ, հիմա որոշ դեր են կատարում եվրոպական հասարակական քաղաքական կյանքում, եւ հիմնվելով միջազգային օրենքի ողջ հնարավորությունների վրա եւ օգտագործելով դա, ես կարծում եմ, որ Հայաստանը կկարողանա հասնել այդ կարևոր խնդրին՝ կանգնեցնել մշակութային ցեղասպանությունը։ Եվ ես ուզում եմ շնորհակալություն հայտնեմ ձեզ, պարոն Մելիքյան, հետաքրքիր զրույցի համար։ Ես նույնպես շնորհակալ եմ։